Ողջույն սիրելի բարեկամներ, ես Մայիս Կարիբյանն եմ, ուզում եմ ձեզ հիշեցնել, որ դուք նայում եք Connect4ever Educational Show։ Եվ մեր հաղորդումը հիմնականում 4 կետերի մասին է՝ հավաք, ընտանիք, առողջություն և ֆինանսներ։ Շտապում եմ ձեզ ներկայացնել այսօրվա իմ հյուրին, շատերի կողմից սիրված, շատերի կողմից ճանաչված, մեր հայ հոգևոր երգչուհիներից Jacklin Tadevosyan-ի հետ։ Ողջույն, Jacklin։ Շատ շնորհակալ եմ, որ իմ առաջարկը չես մերժել, քո մասնակցությունն ես բերում մեր հաղորդմանը։ Ինչպես ես? Շատ լավ։ Շատ լավ ես։ Առաջի անգամ ա, որ Ամերիկայում ես։ Ոչ։ Արդեն որոշ անգամներ եղել ես։ Ոնց ա, սիրում ես ստեղ։ Համով այստեղ ամենից։ Համով հետաքրքիր էր։ Շատ սիրում եմ Ամերիկա։ Շատ ուրախ եմ։ Մենք էլ ուրախ ենք, որ եկել ես, գիտեմ ծառայություններով ես ստեղ Ամերիկայում։ Մի փոքր, եթե կարելի է, մեր հետևողներին ներկայացնես, թե ով է Jacklin-ը, արդեն նշեցի, շատերը քեզ ճանաչում են, բայց նրանք, ովքեր առաջի անգամ են քեզ ծանոթանալու։ Okay. So, ես Jacklin Tadevosyan։ Այո։ Չեմ ասիր, ճանաչված եմ, սիրված եմ, բայց եթե ինչ-որ բան կա, որ անում եմ, որ գուցե ճանաչեին, երգն է։ Երգն է։ Երգում եմ տիրոջ մասին, երգում եմ տիրոջ համար։ Ինչքան ժամանակ է արդեն։ Փոքր հասակից։ Փոքր հասակից արդեն երգում եմ, բայց որ ազատվել եմ իմ կոմպլեքսներից, որոնք իդեպ շատ եմ եղել։ Այո։ Շատերի չեմ հավատում։ Ու սկսել եմ ծառայել 14-15 տարեկանից։ Այսինքն 10 տարի է, որ ամբողջությամբ երկրպագում եմ Աստծուն, արդեն եկել եմ, մինչև այդ երկել եմ։ Ես մի փոքր քո ընտանիքի արմատներին ծանոթ եմ, թե քո հայրիկին, որ առիթ եմ ունեցել մի քանի տարի առաջ թե հանդիպել։ Տիգրան, եթե նայելու ես, ողջույն։ Իհարկե քո մայրիկին շատերն է ծանոթանում են, նա տիրոջ մոտ է այս պահին։ Իրանցից է եկել այդ երգի տաղանդը, ասեմ։ Ինձ թվում է, որ դեր իրենց միջոցով փոխանցել էին, այո, զարանգականը, որովհետև ընտանիքս ևս մինչև ապաշխարել է եղել երաժիշտներ, ապաշխարելուց հետո էլ արդեն ծառայել են երաժշտության բաստում, և երգել են, և նվագել են, այսինքն մեծացել են երաժշտության մեջ, երաժշտականության։ Ես վերջերս մի փոքր նայեցի քո մյուս հաղորդումը, որ ICF-ում ունեցել էի, և պարզ նկատում էի, թե ինչքան է իրոք քո միջից Աստծո սերը երևում, և համոզված ասում եմ, որ իրոք Աստված քո կյանքը մեծ փոխել է, և ինչքան ուրախ ես։ Աստված որ դեռ շարունակի փոխել, որտեպ երբ Աստծո մեջ ես, պրոցեսը չի վերջանում, միշտ ինչ-որ նոր բան կա։ Unlimited, անգլերն ասա, unlimited օրնություն, ուրախություն, շատ լավ, Jacklin։ Մենք փորձելու ենք այս հարցազրույցը շատ կարճ պահել, որտև գիտեմ ժամանակը սուղ է, քո ծառայությունները շատ են։ Գիտեմ, այստեղ հիմնական ծառայություններից մեկը, որ ունենալու ես, քո համերգի հետ է կապված, բայց մինչև այդ անցնելը իմանում եմ, որ վերջերս քո CD-ն դուս եկավ, մի փոքր կարող ես ասել, ինչ երկերի հավաքածու է, հին, նոր, և որտեղից կարող են մարդիկ ձեռք բերել այդ։ Լույս տեսա հոկտեմբեր ամսին։ Այո։ Հոկտեմբեր ամսին դիսկս լույս տեսա, և բայց ստիրան շատ եմ սպասել, այսինքն երկար ժամանակ հետևել, մինչև ամբողջ երկերը հավաքել եմ, որովհետև հեղինակային երկեր են։ Ու ճիշտ է, մասնագիտությամբ նաև երգահան եմ, ոչ միայն գրում եմ հոգևոր երգեր ինձ համար, այլ նաև աշխարհում, այսպես ասած, մեր շոու բիզնեսի համար երգեր գրում, այսինքն ինձ համար երգրելը արդեն դարձել է ինչ-որ աշխատանքի, շատ հեշտ, բայց հոգևոր երգերս չեմ կարողանում, անկեղծ չեն լինում, եթե ես ուղղակի գրում եմ։ Դրա համար երկար ա տևում ժամանակը, որովհետև ամեն երգս կյանքիս մի փուլից վերցված խոսք է, ամեն երգս ինչ-որ մի փորձառությամբ գրված, այո։ Երևի դիսկի երգերը կազմվել են երևի մի տարում ամբողջը։ Որտեղից կարող են մեր հետևողները, թե Connect4ever-ի, թե նրանք, ովքեր նայելու են, ինչպես կարող են հայթայթել CD-ները։ Եթե կան մարդիկ, ովքեր ունեն իմ կոորդինատները, իմ Facebook-ը, այո, ես անպայման էկրաններում կավելացնեմ։ Ու նաև CD համար կարող եք դիմել ICF-ներին։
Այս երբենի միջոց։ Ես այստեղ նշել էի քո երիտասարդ աղջիկների հետ, որ ծառայություն ունես, դրա մասին մի փոքր Ամերիկայում գիտես, ինչքան հայ ընտանիքներ կան, որտեղ դրա կարիքը ես հաստատ գիտեմ կա։ Ինչ ես իրանց կարողանում օգտակար լինել, թե խորհուրդներով, ինչ է իր ծառայությունը ներկայացնում։ Լավ, սկսեմ ամենասկզբից, որ նախ շատ հուզիչ այն համար այս թեման, որովհետև իրոք երակներից մեջ պտտվում է այդ ապրումները, այդ զգացողությունը, ու այդ ձերը, որ տեսնում եմ երիտասարդ աղջիկներին։ Երբ ես, չեմ ասի երիտասարդ էի, որտեղ պարտասում այլ եմ երիտասարդ, բայց երբ մի քիչ շատ երիտասարդ էի, այսինքն ավելի 16-17-18, իրապես իդեալական հարաբերություններ են ծնողներից հետ, ինչքան էլ հոգևոր ավակներից վստահում էին 100%-ով մարդիկ էին, որոնց կարող էի դիմել, միևնույնը կար մեկը, ով պակասում էր իմ կյանքում, դա հոգևոր ավակ քույրն էր։ Ես ունեմ հարազատ քույր, շատ սիրում եմ ու իմ խորհրդատուն եմ, բայց մայրս հատկապես, բայց կան թեմաներ, որոնք միշտ չի որ կարողանաս ընտանիքից հետ խոսել, ու դա այն դեպքում, երբ ընտանիքը դիզավական է, բայց այսօր ցավոք իրականությունից չենք փախչի, որ ամեն ընտանիքում չի, որ կա այդ լիարժեք սերը, որ երեխան կապ չունի աղջիկ հետ, տղա որ կարողանա իրան այնքան ապահով ու այնքան կոմֆորտ զգա, որ ծնողին գնա ու խոսա մեղքի, սխալի մասին, ու հատկապես որ ծառայողների ընտանիքում եմ ծնվել, ինձ հաճախ կողքից ասում են, որ օ, հովի աղջիկ ես, պետք է օրինակ լինես, քեզ նայելով պետք է սովորել, ուղղակի ատում էի այդ խոսքերը, որովհետև դու հասկանում ես, որ դու չունես քո անձնական կյանքը, եթե նույնիսկ ես սայթակում եմ, եթե նույնիսկ սխալվում եմ, թույլ տվեք ես սխալվեմ, որովհետև այն ինչ որ դուք կաք այսօր, կաք ձեր սխալների ու ձեր հասկացածի շնորհիվ, թույլ տվեք ես էլ շանս ունենամ ինքս ինձ նոր հասկանալու, ու միշտ վիճում էի շատ ավակներին, վիճումը ո՞ն է, ուղղակի խոսում էի, ասում էի, երբ եկեղեցու անդամներից ինչ-որ մեկը ես նույն սխալ անի, դուք իրան փաթաթվում եք, աղոթում եք, տանում եք դեպի ապաշխարության, վերջում համոզում եք, որ մի դատապարտի քեզ, որտեղ տերը քեզ ելա, բայց երբ որ ես եմ անում դա, նույն մեղքը վրա են տալիս, այո, բոլորը վրա են տալիս, հիմնականում ծնողների մոտ է, որովհետև վախենում են, պատասխանատվություն կա, ես ամենը հասկանում եմ, սո ինչ եմ ուզում ասել, ու կար իմ կյանքում այդ շրջանում մի աղջիկ, ով պակասում է, մի ընկերուհի, մի քույր, մեկը, ում կարող էի դիմել, ով կօգներ ինձ, հասկանար, կլսեր, այո, յա, ու հիմա, քանի որ հիշում եմ ես ինչքան էի ուզում, ինչքան ունեի մեկի կարիքը, ժամանակի ընթացքում առանց իմ նախաձեռնության ու առանց իմ, սա իմ տեսիլքը չի եղել, ես լիովին իմ կոչումը տեսել եմ միայն երկրպագության մեջ, այսինքն խոսքը կամ հատկապես ներքին բժշկությունը կամ շփումը, սա չի եղել երկրպագության մեջ, բայց տերը տարավ ու պտուղներից հասկացա, որ իրապես եթե իմ կյանքում սա չի եղել, այդ ծառայությունն մեջ էլ ես ուզում, այո, այո, ու այս ծառայությամբ ավելի շատ եմ սկսում սիրել մարդուն, մարդու էությունը, մարդու աշխարհը, ավելի ըմբռնումով եմ մոտենում, ավելի քիչ սկսում ես դատել, ավելի շատ սկսում ես մտքիդ մեջ մարդուն ազդել, ոչ թե մեղքը, ոչ թե սխալը, այլ մարդուն։ Մի փոքր Ջակլին տեղեկություն տաս, որտեղ գիտեմ քո համերգը շուտով լինելու է և շատերը անհամբեր սպասում են, մի փոքր տեղեկություն, իհարկե եթե սուրպրայզներ կա, պետք չի ասես, բայց մի թեթև խնդրում եմ ներկայացրու, որտեվ ովքեր ցանկություն կունենան, նախորոք թո պատրաստվեն, երբ որ արդեն ամեն ինչ պարզ կլինի։ Այո, համերգի առաջարկը անսպասելի ստացա, այսինքն այստեղ գալուց մի քիչն էի, բայց հաճելի իհարկե, հաճելի առաջարկ է, նախատեսվում է, որ կլինի հունվար կամ փետրվարին, կախված թե տեխնիկապես ինչքան ժամանակում կհասցնենք, որովհետև ուզում եմ, որ զովը լավ մանեք, ուզում եմ, եթե կլինեն երկեր, որոնք գուցե ստացվի լայվ, ավելի լավ կլինի, եթե պարիքում հասցնի, մի խոսքով ուզում եմ, որ աշխատանքներ շատ են, ուզում եմ տիրոջը լավագույնը ստանք, ամեն, դրա համար այսօր օրը հստակ չի, բայց անպայման, անպայման կտեղեկացնեմ, անպայման կիմանար, համերգ լինելու է բաց, այսինքն ոչ միայն խիստ հոգևորների համար,
լինելու է նաև ավետարանչական, այսինքն եթե կլինեն մարդիկ, ովքեր կուզենան Աստուն չեն ճանչում, ռոքըմ, կամ շատ լավ։ Նույնիսկ ասեմ, քանի որ գերակշիռ մաստը լինելու են ձայնասկավարակից երգերը, ձայնասկավարակումս երգերը գրելիս, այսինքն դասավորելիս, ընտրելիս, նորից ընտրել եմ այն երգերը, որոնք կարան ավետարանեն։ Այսինքն ավելի կյանքի, ավելի հարաբերության, իհարկե Հիսուս Քրիստոսի մասին է միանշանակ, բայց ավելի մարդու մարդու զգացողությունների, մեր սիրո, մեր գուցե տկարության, գուցե, այսինքն երգեր ընտրել եմ այնպես, որ նույնիսկ աշխարհիկ մարդը դա երբ որ լսի կուզի վազի Հիսուսին մոտ։ Ամեն, ամեն։ Սա դրա համար համենք ևս կարելի ասել, որ ավետարանչական բնույթ կարող է։ Շատ լավ, ես սիրելի բարեկամներ, անպայման երբ որ Ջակլինը արդեն տվյալները հստակ օրերը և բոլոր ինֆորմացիան ունենա, անպայման խոստանում եմ, որ մեր էջում էլ տարածեմ և քաջալերում եմ բոլորին, որպեսզի միանաք և մասնակցեք, մանավանդ եթե բնակվում եք Ամերիկայի Միացյալ Նահանգներում, եկեք, վայելեք այս օրհնությունը և առիթ կունենաք Ջակլինին անձնապես հանդիպելու։ Ջակլին, շնորհակալ եմ քո ժամանակի համար, կարծում եմ վերջի հաղորդումը չի ընթացքում, եթե Աստված առիթներ տա, չես մերժի, և Աստված օրհնի քո այդ գալիք ծրագրերը։ Շնորհակալ եմ մասնակցելու համար։ Սիրելի բարեկամներ, ձեզ էլ շնորհակալություն, որ նայեցիք այսօրվա հաղորդումը, և ուզում եմ հիշեցնել, մնացած բոլոր մեր ծրագրերը կարող եք հետևել այցելելով connectforever.org և իհարկե մեր Facebook-յան էջը, YouTube-յան և բոլոր սոցիալ ցանցերում մենք փորձում ենք տեղադրել մեր ինֆորմացիան և մեր հաղորդումները։ Շնորհակալություն, Աստված օրհնի բոլորին, մնացեք խաղաղությամբ։Hasnem sertis, yerazatin ke.
Ու թե արժան լինի